Այսօր խոսենք վարդանման ելունի սուր բորբոքման կամ սուր ապենդիցիտի մասին, որը սուր վիրաբուժական հիվանդությունների մեջ բավականին մեծ տեղ է զբաղեցնում և ամենա տարածված հիվանդություններից մեկն է սուր վիրաբուժական, առավելապես հանդիպում է երիտասարդ տարիքում և առավելապես կանանց շրջանում։ Սուր ապենդիցիտի զարգացման մեջ գոյություն ունեն մի քանի գործոններ, վիսցերովիսցերալ, հումորալ, ինֆեկցիոն, մեխանիկական, ինչպես նաև սննդային ֆակտորները, որոնք որ առաջացնում են ենթալորձային անոթների իշեմիա և բերում են լուսանցքի խցանման, որը արդեն առաջացնում է սուր ապենդիցիտը։ Որթանման ելունի սուր բորբոքումը դասակարգվում է հետևյալ կերպ. Աղիքային խիթ, որը դարձելի պրոցես է, կամ ապենդիկուլյար խիթ, այնուհետև սուր կատարալ ապենդիցիտ, որից հետո արդեն դեստրուկտիվ ձևերն են և բարդություններն են, որոնք բերում են արդեն բարդությունների առաջացման, և բարդությունների մեջ մենք առանձնացնում ենք ինֆիլտրատը, որը ևս չի պահանջում վիրաբուժական միջամտություն, կոնսերվատիվ, որից հետո նոր հետո վիրահատական բուժում։ Կլինիկական նշաններն են կարևոր սուր ապենդիցիտի ժամանակ, ինչպես կարող է սկսել, ընդհանուր նշաններով և տեղային նշաններով։ Ընդհանուր նշանների մեջ են մտնում սրտխառնոցը, փսխումը, բերանի չորությունը, կարող է լինել սուպեբիլիտետ, ջերմության բարձրացում, ինչպես նաև պուլսի հաճախացում։ Իսկ տեղային նշանների մեջ են մտնում ապենդիկուլյար ախտանիշերը և որովայնամզի գրգռման ախտանիշերը, որոնք արդեն իհարկե օբյեկտիվ հետազոտությունների զննման ժամանակ է հայտնաբերվում բժշկի կողմից։ Ցավը դա հանդիսանում է առաջին ախտանշաններից մեկը, որը սկսում է էպիգաստրալ շրջանում և տեղակայվում աջ ստափոսի շրջանում։ Ցավը կարող է ճառագայթվել դեպի գոտկային շրջան, ինչպես նաև աջ ստորին վերջույթի շրջան։ Սակայն կարող է որթանման ելունը ունենալ ատիպիկ տեղակայումներ և ըստ դրա կլինիկան կարող է փոխվել։ Ատիպիկ տեղակայումների մեջ է մտնում ռետրոցեկալ, ռետրոպերիտոնյալ տարածությունում տեղակայումը, որը կարող է նվազեցնել կլինիկան կամ առաջացնել ցավ գոտկային շրջանում, կամ կարող է տեղակայվացնել կոնքի դեպի կոնք ուղիղաղու շրջանում և հպվել ուղիղաղուն, այդ ժամանակ առաջանում է նաև փորլուծություն, կարող է հպվել միզապարկին և առաջանում են դիզուրիկ երևույթներ, հաճախամիզություն։ Ինչպես նաև որթանման ելունը կարող է գտնվել աջ թուրակողի շրջանում, ձգվել մինչև լիարդի շրջան, լիարդի տակ և ցավերը նման են լինում սուր քարային խոլեցիստիտի կամ սուր խոլեցիստիտի, սուր բորբոքման, ռեգապարկի բորբոքման նշանների։ Ինչպես պետք է հետազոտել հիվանդին։ Իհարկե նախ առաջինը այս նշանների դեպքում պետք է դիմել վիրաբուժի, բժշկի, որը կկատարի օբյեկտիվ հետազոտություններ, այնուհետև կկատարվի նաև գործիքային հետազոտություններ։ Գործիքային հետազոտությունների մեջ են մտնում սոնոգրաֆիան, նաև համակարգչային շերտագրությունները և ախտորոշման հաստատման դեպքում կատարվում է վիրահատական միջամտություն։ Հղիության առաջին եռանսյակում որթանման ելունի սուր բորբոքումը առանձնահատկություններ չի ունենում, այլ միայն երկրորդ եռամսյակից հետո, երբ պտղի մեծացման հետ կապված, կարող են փոխվել կլինիկական նշանները և պտղի մեծացման, չափերի մեծացման, որովայն առաջային պատի մկանների լարվածության հետ մեկտեղ, կարող են որովայնամզի գրգռման ախտանիշեր չորոշվել և ինչպես նաև ցավը տեղակայում է որովայնի վերին հարկում, առավելապես աջ կեսում։ Առանձնատկությունները երկրորդ եռամսյակից են սկսում և ծերերի մոտ կարող է կլինիկան առհասարակ բացակայել, հաշվի առնելով տարիքային առանձնահատկությունները։ Սուր ապենդիցիտը ունի բուժման մեկ եղանակ, դա վիրահատական բուժումն է, որը որ իրականացվում է որովայնահատմամբ կամ լապարասկոպիկ եղանակով։ Իհարկե ամենանախընտրելին լապարասկոպիան է, եթե դրա համար չկան հակացություններ։ Հետ վիրահատական շրջանը լինում է անցավ, կարճ, մահճակալորերն են կրճատվում, ինչպես նաև կոսմետիկ դեֆեկտներ չեն նկատվում։ Կլինիկական նշանների այս արտահայտվածության դեպքում կարող եք դիմել վիրաբուժի և պետք է դիմել վիրաբուժի։ Այս ախտանիշների և այս խնդրի ժամանակ և առհասարակ խնդիրների ժամանակ դիմեք մեզ և առողջ եղեք։